Երևան քաղաքի Չարբախ թաղամասում բնակություն հաստատած ադրբեջանահայ փախստականների 36 ընտանիք օգտվում են 20 հանգույցից։ Չարբախի հանրակացարանի բոլոր բնակիչները ծայրահեղ աղքատության մեջ են։ Զուգարան չկա, ամուսին առաջի կարգ աշանախ ունի, կարիկ անձամ զուգարանի կարիկ ունի։ Բոլոր բնակիչներն իրենց օրվա ուտելիքը պատրաստում են հանրակացարանի միջանցքում, սենյակներում պայմաններ և տեղ չլինելու պատճառով։ Յուրաքանչյուր ընտանիքի հատկացվել է 15 քառակուսի մետր տարածք, նույնիսկ 6 անձից բաղկացածներին։ Փախստականի կոմիտեին դիմել եք, տարածքային դիմել եք, վարչապետին դիմել եք, Սերժ Սարգսյանին դիմել եք, ոչ մի արդյունք։ Տարածքային մեզ պատասխանում, որ մեր մեզի բյուջետ չկա, փող չկա, որ ձեզ համար դուն սարքենք, բաժանենք ժողովրդին։ Այստեղ ժամանակավորապես ապաստան տալու հենց առաջինորից փախստականներին խոստացել են ապահովել բնակարաններով, մինչև որս այս մարդիկ որևէ տեղ գրանցված չեն։ Ամեն տարի ասում են, էլի, էսա կլինի, 12 թվին կլինի, 10 թվին կլինի, 9 թվին, ու դա կոտ պրդալժայեցը։ Այս մարդկանց խոսքերով իրենց կյանքը դժողքի են վերածել նույն հարկի տակ իրենց հետ ապրող տարատեսակ կրծողները։ Лапы бывают, кусают невозможно, крысы бывают, анханари, пастики ехать канцлер, ага, вор виджаки. Նախկին ուսուցչուհի 75-ամյա Նորա Բաբախանյանը չի վստահում Հայաստանի իշխանություններին և այլևս չի հավատում, որ երբևէ տանիք կունենա։ Но разве можно быть 20 с лишним лет беженцев на исторической родине? Мы такие же граждане, чем мы, извините, может быть грубое, сейчас я скажу что-то грубое, чем мы отличаемся от остальных граждан Армении? Լուսինե Ղազարյան, Կարեն Չիլինգարյան, ԱՓ։